vino però con Hostello Ponco. Ele? İnç yarav. Ելեն, չհասկացա։ Կնդրե կարող եք խոհանոցում խոսեմ։ Ինչքան ժամանակ է որ այստեղ աշխատում եք։ 2 ամիս։ Այսինքն նոր եք ընդունվել։ Իսկ ինչու հենց այս դպրոցը։ Իսկ ինչու ոչ։ Ես ուզում եմ հասկանամ ձեզ են հրավիրի աշխատանքի, թե դուք եք դիմել աշխատանքի համար։ Ես եմ դիմել։ Իսկ այն փաստը, որ ձեր քույրն էս դպրոցի նախկին շրջանավարտն է եղել, ինչքանով ազդեց ձեր որոշման վրա։ Մանե Արոյանը։ Ինձ տեղ գալուց առաջ մենակ մի հարց է հետաքրքրել, որ այստեղ կար աշխատատեղ ֆիզկուլտի դասատուի։ Իսկ ինձ պետք էր միայն աշխատանք։ Իսկ տնօրենը գիտի, թե դուք ով եք։ Այսինքն, ինչ նկատի ունեք։ Այսինքն, մի պարզ հարց, տնօրենը գիտի, որ դուք նախկին շրջանավարտի հարազատն եք։ Չգիտեմ։ Իսկ այն ժամանակ հարմար առիթել չի եղել, որ ասեի։ Նույնիսկ մտքովս էլ չի անցել։ Հա, դա նշանակում է, որ ոչ ներկայիս, ոչ նախկին տնօրենները չգիտեն, որ դուք… Չգիտեմ։ Իսկ ինչ եք մտածում ձեր քրոջ դասընկերների վրա կատարվող արձակումների մասին։ Իսկ ինչ-որ մի բան պիտի մտածեմ, հա։ Թե ամեն դեպքում ձեր քույրն էլ այդ դասարանից եղել ու հնարավոր է իրեն էլ վնասել։ Ինչքանով ես տեղյակ եմ, միայն տղաների վրա է արձակումներ լինում։ Հա, դա հիմա այդպես է, բայց ես չեմ կարծում, որ ամեն ինչը դրանով ավարտվի։ Ամենայն դեպս ես իմ քրոջ հանդեպ ուշադիր եմ, չեն կարա իրան վնասեն։ Այ միջալուց ես եղել եմ ձեր տան։ Գիտեմ։ Ձեր քույրն ասաց, որ չի շփվում դասընկերների հետ։ Դե 2 տարի անցել, ժամանակի ընթացքում լիքը կապեր է խզվում։ Նաև չասացի, որ դուք այստեղ եք աշխատում։ Ինձ թվում է, դուք ինչ-որ բան եք ուզում ասեք, բայց բառեր չեք գտնում, որը թեմային ճիշտ մոտեցում տաք։ Եթե կոնկրետ բան կասեք, հարցի շուրջը չֆռանք։ Չէ, կոնկրետ բան չկա, բայց քննությունը շարունակվում։ Շատ լավ է։ Ինչ ասեմ։ Դե լավ։ Ես թվում է, մենք էլ հարդ կունենանք հանդիպելու։ Դե ինձ էլ գիտեք որտեղ փնտրեք։ Տեսում։ Հաջողություն։ Սկսել են աշխատել, հա՞։ Ելեն, ինչ եղավ։ Կլինի այստեղ խոսենք, կներեք էլի։ Ծանոթ մարդ տեսար։ Չէ։ Ամաչում ես, որ այստեղ ես աշխատում։ Չէ։ Չէ, իհարկե չէ։ Ուղղակի չեմ ուզում էլի իմանալ։ Լավ, դա քո անձնական խնդիրն է, չեմ խառնվում։ Ես ուղղակի ուզում էի ճշտել, աշխատավարձդ օրեկանով նշեմ, թե ամսականով։ Ես ոնց է հարմար։ Կարելի է օրականով։ Ուղղակի ինձ հիմա շատ է պետք, էլի։ Շատ լավ, ուրեմն այդպես կանեմ։ Շնորհակալ եմ շատ։ Հիմա անցի գործիդ։ Ինչ հրաշալի է։ Ես քեզ կարամ ամեն օր ստեղ բերեմ, մամ ջան։ Ամեն օր։ Հա։
Ինձ չի կարելի։ Ինչի՞։ Ո՞վ ասես չի կարելի, մամ։ Հո ամեն օր տանը չես նստելու։ Չգիտեմ, միայն գիտեմ, որ չի կարելի։ Մոռացի։ Մոռացի դրա մասին, մամ։ Տանը ոչ ոք չկար։ Առանց ասելու դուրս եկանք։ Ոչինչ։ Մենք մեծ մարդիկ ենք։ Բերանք առանց ասելու տնից դուրս գանք։ Ինչ կա։ Մի անգամ դուրս էի եկել, գիտես, հետո հայրդ շատ բարկացավ։ Հիշում ես, մամ, որ փոքր ժամանակ ինձ միշտ բերում էիր ստեղ։ Չեմ հիշում։ Դա շատ վաղուց էր։ Ես կարամ քեզ օգնեմ, որ դու հիշես ամեն ինչ, մամ։ Չեմ ուզում։ Ես չեմ ուզում հիշել։ Ինձ թվում է, որ գլխիս մեջ մի անկյունում մի հիշողություն կա։ Սև։ Ես չեմ տեսնում, բայց չեմ ուզում բացել, դա ես վախենում եմ դրանից։ Ինձ թվում է, որ բացեմ, կկորցնեմ քեզ։ Ինձ։ Հա, չգիտեմ ինչի, բայց հենց քեզ։ Ես չեմ ուզում ձեռք տալ դա։ Սև։ Շատ սև։ Մամ։ Մամ։ Սև։ Մամ։ Մի։ Մամ, իշկա։ Չէ, Դավիթ ջան, Տոման կան, չի ախնդրում եմ։ Տոման տանն է, Տոման չի կարա գա, մամ։ Ես ուզում եմ, ես հիմա պիտի դեղ խմեմ, հասկանում ես, ինքը ինձ միշտ դեղ ա տալիս ու հետո սկսվում է սրտիս աշխատանքը հանգստանալու։ Բայց դու քեզ լավ էիր զգում ստեղ ախր։ Ամեն ինչ լավ է, մամ, ամեն ինչ լավ է։ Հարի, մի քիչ նստենք, կգնանք, հա, մամ ջան։ Ամեն ինչ լավ է։ Ունը վաճառում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Ստեղ էլ ամեն գիշեր բարիշում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ։ Սալիկները կերամամառացի են, հանել ենք, հետներս ենք տանեմ։ Կերամամառացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամառացին, վայելեք։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում եմ։ Ահ, ես ասեցի երի ապսեները։ Դեր չէ։ Բայց դու ապրես, լավ հասցնում ես։ Փորձում եմ։ Աննա, ինչ երրորդ սեղանի հաջորդը դեռ ընդեղա, ասեք։ Երրորդ սեղանը, ես չեմ սպասարկում, չեմ նկատել։ Մրցան, այդ ոչ որ մեկը նստած էր, հա։ Չտեսա ովեր, բայց մարդ կար նստած, պետք է նայե։ Չէ, ուշադրություն էլ մի դարձրեք, ուղղակի ծանոթ մարդ էր, ուզում էի իմանալ դեռ ընդեղա, թե չէ։ Լավ։ Այս ամբեր
հասկանալու։ Ամեն ինչ լավ ալին է։ Ընդհանրապես բոլորդ կարակ նենց ապրեք, ասես ես ձեր կյանքում չեմ էլ հեղել։ Ու գիտեք ինչ, ես չեմ նեղվում իմ մենակությունից, թե ես ինձ հերիք եմ։ Պարզա, ինձ ոչ մեկ պետք չի։ Որ չփախնես։ Բաց թող խնդրում։ Բաց թող։ Չեմ կարա։ Ես գիտեմ, որ քեզանից պետք է հեռու մնամ։ Բայց չի ստացվում։ Էլեն, ես Ես հելոյ չի գնացա։ Գնացել աջենի չես տենում, ուղոքի աչքի տարևում։ Իսկ ինձ թվումաք ես զասպասում։ Սկսվեց։ Այդ Էլենին ես զանգում։ Ինչ իմացար։ Ես չիմացա, ուղոքին ենթադրեցի։
Պաստորեն որոշել ես սուտը ներես, հա? Լսի Սարա, դու Մաքսին չներեցիր։ Մաքսը քո ընկերն է։ Ավելի վատ, որ քո ընկերն է տենց խաբել քեզ։ Բայց դու ներեցիր, չէ՞։ Դե բայց մերը ուրիշ է, չէ՞։ Ուրիշ է, ինչով է ուրիշ։ Նույն սուտն է ու նույն մարդիկ։ Ուղղակի ստամենակ Էլենն է տուժում ես պատմությունից։ Էլենն է տուժում։ Հետ ո՞նց է Էլենը տուժում։ Երբ ինքն է բոլորին խաբել ու Մաքսին էլ ստիպել է, որ սուտ խոսի։ Հա, ստիպել է։ Ու հետ ո՞նց։ Դանակադրել կոկորդին, ստիպել է, որ խաբի, հա։ Էլենը ո՞նց կարար Մաքսին ինչ-որ բան ստիպեր։ Սառը ու ընդհանրապես գիտես ինչ։ Ես ապուշ պատմություն ու հիմա իրավիճակը ու ընդհանրապես չարժի, որ այսքան մարդ խառնվի իրար։ Ես էլ եմ տենց մտածում, գիտես, ճիշտ ես։ Սառը, ես համաձայնվեցի մեզ։ Ջենի ջան, մի հատ էս պահը գրի էլի, էս ժամն ու օրը, պատմական պահը։ Իսկ ինձ թվում է ձեր պատմությունը նոր-նոր է սկսվում ու հելը լիքը-լիքը բան կհասցնենք գրենք։ Այսինքն։ Այսինքն Ջենի շատ հոգնած է, դրա համար հոգնած խոսում է։ Ահ, շատ հոգնած եմ, է։ Ավելի լավ է գնանք։ Ես ինչ կա։ Ոչ մի բան, Ռոբ։ Ես ո՞նց է չես գնաց։ Ձեզ էի ման գալիս։ Ինչի համար։ Դե որ Մաքսը ստե չի, ասեցի ես ձեզ ճամփեմ։ Լավ, հաջող ձեզ։ Լևոն, վաղ գալու ես։ Հա, ոնց որ միշտ, ինչի։ Դե չէ, ուղղակի հետաքրքիր էր, դրա համար հարցեցի, լավ։ Լավ։ Սառա, ինչ գործ ունես սրա հետ, հա։ Ասում եմ, ինչ գործ ունես սրա հետ։ Լսի, դու գժվել ես, Ռոբ։ Մի քիչ շատ չես խառնվում։ Ես հեչ, բայց որ Մաքսը իմանա, որ սրա հետ կայնած խոսում ես, մտածել ես ինչ կասի։ Իսկ դու նենց կանես, որ Մաքսը չիմանա, Ռոբ։ Չի կարա տենց բան լինի, Մաքսը իմ ընկերն է, ես իրան չեմ խափի։ Այսինքն, ես էլ չեմ կարա Սառային, հա, խափեմ։ Աշվի կառնեմ։ Միրոպետ, ինչ պետք է խափես, Ջենի։ Դե, ուղակի ասեց։ Բայց օրինակի համար, եթե ես Ռոբի մասին ինչ-որ գախնի բան իմանամ, հետևաբար պետք է քեզ ասեմ, չէ՞։ Հաբա իհարկե պետք է ասես այդ հարցը։ Բարձր։ Լավ է, եկեք գնանք, ոչմ ձեզ թողեն, մենակ կանգնեք խոսակ։ Համ, մրսեցիր, հա, ցուրտը արդեն, արի քեզ տուն տանեմ։ Դավիթ, իսկ դու ինչի տուն չես գալիս։ Հայրդ չի թողնում, հա։ Ես կխնդրեմ, որ թողնի տուն գաս։ Չէ, չէ։ Երևի բարկացած է, հա։ Չէ, մամ, պետք չի։ Պապային ոչ մի բան մի ասա։ Իզուր հարցեր ա տալու, ասելա որտեղ ես ապրում, ինչ ես անում, ում հետ ես հանդիպում, մի ասա ոչ մի բան, հա, մամ։ Իսկ դու ում հետ ես հանդիպում։ Մամ, մի աղջիկ կա։ Աղջիկ։ Ինչ աղջիկ։ Արի, արի հիմա գնանք տուն, ես քեզ խոսք եմ տալիս, հետո կասեմ, հա, մամ։ Չես ուզում իմանամ, հա։ Չէ, ուզում եմ, բայց հետո, հա, մամ։ Արի հիմա գնանք տուն, հետո կասեմ։ Արի հիմա։ Սառա, ես բա ոնց ա շոֆերի չես ասեգա հետևիցդ։ Ռոբ,
որոշել ենք մի քիչ քայլենք ու խոսենք։ Բա խոսայք, ես մի ժամ սուսուփուս քայլում ենք։ Մենք ուզում էինք մենակ խոսայինք։ Քո մոտ ի՞նչ խոսա։ Թաքուն բաներ ունեք, հա, խոսալու։ Արդեն լուրջ իրոք անիմաստ ու անկապ դառնում, ժամանակ ենք ծախսում անկապ։ Ես զանգեմ ավելի վատ տաքսի ու գնամ։ Այ ես էլ։ Սարա։ Վիկա։ Դու ի՞նչ ես անում ստեղ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև։ Եկել էի հետևիցդ, այն էլ պահակ ասես դասերը վերջացրել եք, նոր էլ մեքենայի մեջից պատահական տեսա, որ ստեղ ես։ Վիկա ջան, զանգ էիր, հեռախոս չունեի՞։ Ազիզ ջան, հեռախոս ունես, միացրու, որ զանգեմ։ Հա, վայ, մոռացել եմ միացնել հեռախոսը։ Լավ, արագացու, գնացի, բարդ, սպասում։ Պակա ջան, պակա։ Հալի մի րոպե, դու Լևոնն ես։ Ուհ, Լևոնը դու չես։ Չէ, հորաքույր ջան, ինքը Լևոնը չի, գնանք։ Ձեզ Լևոնն ա պետք։ Ռոբ, հաջող, տեսցում, պակա։ Չեն ես խեր Սառայի հորքուրը Լևոնից հարցնում։ Ես ինչ իմանամ, ինչ ես ուզում ինձնան։ Շատ տարօրինակ է, գիտես։ Հա, թող տարօրինակ լինի։ Հույս ունեմ դու հասկացար, չէ՞, որ Մաքսին ոչ մի բան չպետք է ասես, որ բակում կանգնած խոսում էին եւ այլն։ Եսի դու ճիշտ ասա, ի՞նչ ա կատարվում, Ջենի։ Ռոբ, ես էլ չգիտեմ։ Բայց դու վերան փակի սպան։ Լավ։ Հավատս չի գալիս։ Վերջ։ Ո՞նց ես։ Ի՞նչ ես անում ստեղ։ Գրախանում թե մտել, չնկատեցի էլ թե ժամանակը ո՞նց անցավ։ Ասացի մի հատ էլ մտնեմ քեզ տեսնեմ, նոր գնամ։ Ո՞նց ես։ Նորմալ։ Հերթափոխս վերջացրեցի, արդեն կարամ գնամ։ Հա, ինչ լավ է։ Դե արի միասին գնանք։ Հա։ Էլեն ջան, բարև, դու արդեն կարող ես գնալ։ Հա, բայն աշխատողը չի եկել։ Երկու ժամից ա գալու, ես կանեմ, ինչև գա։ Ոնց, հիմա էլ սա պիտի անեք, բայց շատ չեք հոգնել։ Սովոր եմ, Էլեն ջան, դու եկար գործս ահագին թեթևացավ։ Հա, դե ինչ ասեմ, լավ մնացեք։ Դուք էլ։ Հետո բա։ Լևոնն է։ Չեմ պատասխանում։ Պարզ է։ Լավ, արի դուրս գանք, ճանապարհին էլ կպատմեմ, թե քեզնից հետո ինչ ա եղել դպրոցում։ Օքեյ։ Պատասխանի էլի Էլեն։
Խնդրում եմ, արի գնանք մի քիչ խոսենք, շատ եմ խնդրում. Պետք չի, մի արա. Սպասեցի, նստի։ Նստեցի, հետո։ Նստի, խնդրում եմ, հա։ Ինչի համար ես զանգել, ինչ կա խոսելու։ Ո՞նց եք։ Լավ ենք։ Լևոնը։ Արտո, բուն գործին անցի։ Լավ։ Ես որոշել եմ Լևոնի հետ ծանոթանալ, պապա։ Հետ ինչի այդպես հանկարծակի որոշեցիր։ Որովհետև ժամանակն է։ Ես երկար մտածեցի ու հասկացա, որ… Որ Լևոնը շուտով չափահաս կդառնա։ Ճիշտ եմ, չէ՞։ Պապ, վաղ թե ուշ Լևոնը իմանալու է, որ ինքը մեծ կարողություններ ունի բանկում։ Եթե պետք լիներ, Լևոնը արդեն կիմանար։ Դու ինչի ես խառնվել իրար։ Պապ, ես ուզում եմ տղան իմանա, տեսնի, ծանոթանա ինձ հետ, իմանա ինչի ենք ասել։ Էդ ինչի ես հոգնակի խոսում։ Որովհետև դա մեր ընտանեկան գործն է, ես երբեք չեմ անջատել իմ ու Վահանի ընտանիքները։ Արտո, մտքիդ ինչ կա։ Ուզում ես այնպիսի վիճակ ստեղծես, որ չխայնանամ, ասեմ ինչ ուզում ես արա այդ փողերը, ինձ պետք չի։ Այդ փողերը Լևոնինն է, իմ ու քոնը չեն։ Այդ փողերը Լևոնինն էլ չի, իրան փող պետք չի։ Պապ, այդ հսկայական գումար ասած մնա, հա, մնա բանկում սառի, հա։ Իսկ ինչ ես առաջարկում։ Առաջարկում եմ այդ փողերը ներդրում անել, ֆիրմա բացենք, կաշխատի փողը, ինչի թթվի, մեզ վրա կաշխատի, մեր ընտանիքների վրա կաշխատի, պապ։ Ես ինչ ոգևորված ես, հողը երում է ոտքերիդ տակ։ Որովհետև էդ իմ ու Վահանի քրտինքն է, մեր աշխատանքն է, մեր չարչարանքն է։ Ես թույլ չեմ տա Լևոնի այդ փողերին մոտենա, ու քեզ էլ չի հասնի դրանք, իղա, ու Լևոնից հեռու մնա։ Պապ, հեռու ասեցի։ Պապ, ախր ինչի, հա, ինչի։ Փողերի պատճառով քանի մարդու ճակատագիր կործանվեց, աղբերդ բանտում մեռավ, Էրիկա։ Իսկ Վահանը մտածում էր, որ իրա երեխին ապահոված կլինի։ Վահանի տղեն ապահոված է, մենք ամեն ինչ էլ ունենք, ես ոչինչ պետք չի։ Իսկ դու հարցրել ես տղային, իրան ինչ ա պետք, հարցրել ես, հարցրու։ Դու ես ուզում հարցնես, հա, ուզում ես ոգևորես մեծ կարողությամբ։ Որովհետև սա արդար չի, Վահանը վերցրեց իրա վրա ամեն ինչ, որ Լևոնը հիմա վայլի, իսկ դու չես թողում, դա արդար չի, պապ, արդար չի։ Դու ոչ Լևոնի, ոչ էլ Վահանի մասին ես մտածում, այդ փողը քեզ պետք է, գործի մեջ ես ուզում տնես։ Այդ գործը, այդ ընկերությունը կարա դառնա Լևոնին, պապ։ Էդ ուզում ես ասել, քո տղերքին թողած Լևոնին ես բաժին հանելու։ Լևոնը ջահել է, նրան կարող ես խաբել, ինձ չէ։ Պապ, ուզես թե չուզես, վաղը միսօր Լևոնի իմանալու է այդ փողերի մասին, 18-ը լրացավ, իմանալու է, դու չես կարողանալու ամբողջ կյանքը թաքցնել իրա։ Որը գապարին հետը, հիմա դրա ժամանակը չի։
վարինել էդ։ Բանա եղե։ Տիկին Լիլին սենյակում չի։ Մի ռոպեով դուրս եկա, դեղատուն չկա։ Ո՞նց սենյակում չի։ Բայց մարդ դուրս չի եկել։ Նորից աննկատ դուրս է եկել։ Տոմա։ Մաքս։ Ինչ կա, ինչ ա եղել։ Մաքս։ Մամա տանը չի։ Մի ռոպեով դուրս եկա, դեղատուն եկա ու չկա։ Ո՞նց։ Ո՞նց ա դուրս եկել։ Ստե՞ չես եղել։ Մաքս, ես տեղ եմ եղել, ոչ մեկ դուրս չի եկել տնից։ Հա։ Մամ ջան, ո՞ւր էիր։ Քայլում էի Դավիթի հետ։ Ու՞մ հետ։ Դավոյի։ Հա, եկավ, հրավիրեց զբոսանքի, դուրս եկանք, մի քիչ քայլեցինք, զրուցեցինք ու ինձ տուն բերեց։ Մամ ջան, Դավոն չէր կարա գար քո հետևից։ Դավոն ստեղ չի, երկրում չի։ Ինչ ես խոսում։ Դավիթը այստեղ է։ Ինքը ինձ մենակ չէր թողնում։ Ոչ մի տեղ էլ չի գնացել։ Տոմա, ներս տար մամային։ Մամ ջան, գնա, հանգստացի, հետո կխոսենք, հա։ Գնանք, տպան։ Վաճառում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Այստեղ են ամեն գիշեր բարիշում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ։ Սալիկները կերամա մարացի են, հանել ենք, հետներս ենք տանեմ։ Կերամամարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամարացին, վայելեք։ Առնում եմ, առնում եմ, առնում եմ, առնում Բարև։ Հովը տաննա։ Հա, սենյակում ինչպես միշտ։ Ես ուտելու մի բան կպատրաստեմ։ Շատ ես հոգնել։ Պատկերացրու չէ, նոր աշխատող եմ վերցրել։ Ճիշտ այն փողից մի քիչ պակասեց, բայց օգնում է, խոհանոցում շատ է օգնում։ Դե լավ է։ Շատ փողին մի նայր, քեզ էլ խնայիր։ Դե պիտի մի կերպ յոլա գնանք, թե չէ։ Ջար չկա։ Ինչ անեմ։ Ինչ անեմ, Աննա։ Ամեն նոր օր անից ունեմ որ ես սալյակի վրա։ Իզուր քեզ մի տանջի, մեկա բան չես փոխի։ Ուրիշ բան, որ ժամանակին են փոխհատուցումից չհրաժարվեիր, հիմա գոնե ամեն ամիս որոշակի գումար կստանայինք։ Դա փոխհատուցում չէր։ Դա բերանս փակելու միջոց էր։ Իրանց ուզած են գասնեին ու ամեն ինչ կմորանային։ Ինչ եղել եղել է, այլ բան չես փոխի։ Ամեն ինչ կորցրեցի, ամեն ինչ, աշխատանքս, նորմալ ապրելու հնարավորությունս, տղայիս մոտ հարգանքս, հեղինակությունս, այդ ինչքան պիտի դա իմ որ այդքան կորցրածը չնկատեի։ Հա, ինչ լավ է եկել ես։ Ինձ փող ա պետք, մի քիչ փող պետք դիտաս։ Ինչ։
Ինչքան? Դե մի 40,000 որտաս հերիքը։ Ո՞վ քերիտ այդքան ուղարկել էր, ի՞նչ արեցիր։ Ծախսով գնաց։ Բա գիտես հեշտ է տենց ընկերներ ունենալը։ Մի օր իրանք են պատիվ տալիս, մի օր ես։ Ծախսվում եմ, մամ ջան։ Իսկ հնարավոր չի, որ քո հնարավորությունների սահմաններում ծախսես։ Թե այդ ընկերներդ միայն գրպանդ լիքը ժամանակ են ճանաչում քեզ։ Որ իմ հնարավորությունների չափով ծախսեի, պետքա ընդհանրապես չծախսեի։ Կյանքիդ նպատակը փողն է, միայն փողը։ Լավ է, լիելի սկսեցիր։ Մամ, հիմա ինչ տալիս ես, թե չէ։ Ես չունեմ այդքան, աշխատավարձին էլ դեռ կա։ Ձերքիս փողը որ տամ, ո՞նց ենք յոլա գնալու, ո՞նց ենք ապրելու։ Լավ, պարզ է, կարճ ասած, գն առոբ, ինչ ուզում ես արա, ո՞նց ուզում ես ապրի։ Շնորհակալ եմ։ Ռոբյանք, եղիտ ահագին փողա ուղարկում, որ մի քիչ գնայողաբար ծախսես, այդ փողը ահագին երկար ժամանակ կհերիքի։ Հիմա էլ դու, մարդը ցենց կարացավ քեզ հեղափոխի, հա։ Դրա մի օր որ քերիտ էլ չի կարողանա փող ուղարկել, մենք էլ հետդ չենք լինի, տեսնես այն ժամանակ ինչ ես անել։ Ինչի որ հիմա հետս եք, ինչ եմ անում, ինչ օգուտ կա ձեզնից։ Վաղը միսորն էլ երկուսով նստելու եք վզիս։ Ես բացատրում եմ, Արտո, ես… Խնդրում եմ նույն բանը մի քանի անգամ, մի կրկնի! Պապասում մի գորը! Ինչի ինձ չեք հավատում, ես Դավիթի հետ եմ եղել, Դավիթը էստեղ է եղել! Գնանք, եկեք ես ձեզ ուղեկցեմ ձեր սենյակ, հա՞։ Էլեն… Էլեն ջան, դու գոնե ինձ հավատում ես։ Հա։ Հա, իհարկե հավատում եմ։ Չէ, սենց չի լինի, սենց չի կարա շարունակվի, աչքին արդեն բաներ է ներևում։ Պապը չի նշանակում, որ պետք է իր հետ խոսես։ Դերս էլ չեն դիմանում, տաղաջան, իսկ իմ դերության մեջ որև է մեկը մտնում եք, ա, մտնում եք, իմ դերության մեջ էլ մտեք, ամեն ինչ խառնվել է իրար արդեն, դե չեն դիմանում, տաղաջան, չեն դիմանում! Կերել ես, թե միասին ուտենք։ Չէ, սովաս չմ։ Մեր մեջ ասատ ես էլ,
Լևոն, ի՞նչ է եղել։ Պապի, հա, մի հարց ունեմ քեզ։ Ասա։ Են դեղերը ում համար էին։ Իրա համար էին։ Ինքնա հիվան։ Հա։ Շաբոք, հա։ Ես դրա համար ուզում եմ հետ անպայման խոսես։ Ինչի ես եկել։ Նստիր։ Ինձ սենց էլ է հարմար, յանի դու որ նստած ես ինչ օգուտ։ Նստիր, խոսելու բան կա։ Եվ շատ լուրջ։ Էդ ինչ ա եղել, էլի կայլասկի տակնա ծռվել, հա։ Չէ, կյանքիս անիվնա ծռվել, եվ շատ վաղուց։ Ու ես ուզում եմ, որ դու իմանաս, թե ինչ ա եղել։ Եվ ով ա դրանում մեղավոր։ Դու շփվում ես մարդկանց հետ, դու հիանում ես նրանցով, հետո գալիս ես տուն ու քեզ այսպես ես պահում, արամարում, անտեսում, վիրավորում ես։ Ես ուզում եմ, որ դու իմանաս, թե ումով ես հիանում։ Լավա։ Կարդացի քնից։ Ապրես։ Մամատ ասաց, որ Դավիթի հետ է եղել։ Հա, մաման իր աշխարհում է ապրում։ Չի հասկանում մեկնակ ինչ է ասում, ինչ է անում։ Տենց չի։ Դավիթն իսկապես է ստեղը։ Ինչ։ Հա, ես անձամբ եմ տեսել։ Դավիթ հետ ուներ եք։ Բանանետի երբ ա գալու։ Բանանետի մեկնելու պատճառը միայն մոր առողջական էր, ընդհանուր լեզու չէին կարող գտնել, եթե վերադառնայի լես տուն հաստատ չի գրում։ Մայրը տատաղաց, ուզում եմ հետը խոսես, չի համար, տեսնես ինչ է ուզում քեզ ասի, դա շատ կուզես լսել, բայց ինչ։ Բա ուր ասում էր ստեղ, կգա էսա։ Միած զանգին։